Մենք դղյակները կառուցում ենք երեխաների համար դպրոցների տեսքով։ Մենք երկաթբետոնե կոնստրուկցիայով պարիսպները կառուցում ենք ամրաշինական շրջաններում, ոչ թե մեր չունեցած ապարանքների շուրջ բոլորը։ Մենք արևմտյան արտադրության ժամանակակից տեխնիկա ձեռք ենք բերում բանակի համար, լավագույն հրետանային համալիրների ու ամերիկյան հետախուզական դրոնների տեսքով։ Մենք մեր հասարակության ամենախոցելի խմբին, մեր ծերերին, տալիս ենք ազատ շունչ քաշելու հնարավորություն։ Մենք նրանց ասում ենք, որ հիվանդությունը դատավճիռ չէ նրանց ու նրանց զավակների համար, որ հիվանդության դիագնոզը լսելիս պետք չէ այլևս մոտիկ լոմբարդ գտնել տունն ու գույքը գրավ դնելու համար։ Մենք նրանց ասում ենք, իրենք մենակ չեն, պետությունը իրենց թիկունքին է։ Մենք ասում ենք, որ արդարությունը թեև մեր ցանկացածից ավելի դանդաղ, բայց վստահ քայլերով մոտենում է։ Մոտենում է ու թալանվածներին, ունեզրկվածներին, հալածվածներին է վերադարձնում իրենցից խլվածը։ Մենք ասում ենք, որ այլևս երբեք թույլ չենք տալու Հայաստանի Հանրապետության որդիների կյանքը խաղադրույք սարքել օտարների մոլախաղերում։ Մենք ասում ենք, որ Հայաստանի ժողովուրդը հետ չի կանգնելու ազատ ու խաղաղ Հայաստանի տիրոջ իր իրավունքից։ Որքան էլ որ օտարների ծառաները չոտնձգեն սրա դեմ, Հայաստանի քաղաքացին իր արյամբ ու իր քրտինքով վաստակել է իր հայրենիքում ազատ ու խաղաղ ապրելու իրավունքը։ Եւ վայ բոլոր նրանց, ովքեր կվիճարկեն այս իրավունքը։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։